Այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանի գլխավոր դատախազը Արցախի նախկին պաշտոնյաների գործընյութերը շուտով կուղարկի դատարան։ Ինչ է ձեզ հայտնի այս մասով և կան զբաղվողներ գործով։ Նախ արձանագրենք, որ ռազմաքաղաքական ղեկավարության նկատմամբ դատավարությունները նույն շարքին են պատկանում նաև, ինչ որ առումով մի քիչ ավելի խիստ, քան ինչպես եղել է նաև մինչև 2023 թվականը, բազմաթիվ մեր քաղաքացիներ նույն դատական պրոցեսներով անցել են, անգամ կան քաղաքացիները, որոնք որ դատապարտժի են ենթարկվել, բայց հետո վերադարձվել են Հայաստան, այդպիսի դեպքեր էլ կան։ Ինչը նաև ցուցիչ այն բանի, որ այդ դատավարությունները ուղղակի, այսպես ասած, շինծու են և որևէ հիմքեր չունեն։ Ինչ վերաբերում է կան տեղեկություններ, թե չէ, մենք գործ ունենք մի փակ համակարգի հետ, որում անգամ միջազգային դերակատարները որևէ ձևով ներգրավվածություն չեն կարողանում ունենալ, և դրա մասին բազմիցս նաև հայտարարել են, փորձեր կատարել ենք, այսօր էլ շարունակում ենք կատարել, գոնե երրորդ կողմի ներգրավվածություն ապահովել տարբեր երկրներից, գոնե վերահսկողական գործառույթ իրականացնելու այս պրոցեսների նկատմամբ, բայց ադրբեջանական կողմը խստիվ արգելում է։ Միակը Կարմիր Խաչն է երևի։ Կարմիր Խաչն է, այն էլ զուտ հումանիտար տեսանկյունից ներգրավվածություն, պարբերաբար այցելել և տեղեկանալ պահման պայմանների կամ առողջական վիճակի մասին և բացառապես տեղեկացնել հարազատներին։ Ուզում եմ նշել, որ անգամ ես որևէ ձևով այդ տեղեկությունը Կարմիր Խաչից ստանալու հնարավորություն չունեմ, որտեղ իրենք առաջնորդվում են իրենց պրոտոկոլներով և բացառապես ինֆորմացիան տրամադրում են հարազատներին։ Ինչու չի հաջողվում միջազգային կառույցների ամբողջ արսենալը ներգրավել այս գործով? Որովհետև միջազգային, որքան էլ որ միջազգային կառույցները պարբերաբար կամ առանձին պետություններ տարբեր հայտարարություններ անում են, ես օրինակ չեմ տեսնում, որ հստակ շահագրգռվածություն, ավելի կործ և ավելի հստակ դիրքորոշում որդ է գրելու։ Տեսեք, օրինակ, մի քանի օր առաջ Ֆրանսիայի արտգործնախարարության կողմից եղավ հայտարարություն, կոչանելով իր քաղաքացիներին չայցելել, որովհետև կարող են կամայական ձերբակալությունների կամ խոշտանգումների ենթարկվել։ Բայց դա չպետք է լինի ուղղակի հայտարարություն Ֆրանսիան, բացի այդ հայտարարությունից որևէ քայլ ձեռնարկում է հստակ Ադրբեջանին զսպելու համար։ Այդ հարցը որևէ այլ հարթակում Ադրբեջանի նկատմամբ այդ հիմքով պատժամիջոցներ կիրառելու համար որևէ քայլ ձեռնարկվում է, մենք չենք տեսնում։ Ամբողջ հարցն այն է, որ Ադրբեջանը 20 թվականից հետո իր գործած հանցագործությունների գինը չի վճարում։ Չի վճարում, այսինքն չի զգում իր մաշկի վրա, թե իր այս հանցավոր քաղաքականությունը ինչպիսի հետևանքների կարող է հասցնել։ Նույն ձև շարունակում են տնտեսական հարաբերություններ, այդ թվում նաև Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները, շարունակում են քաղաքական երկխոսությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հայտարարվեց, որ դադարեցնում են կամ իջեցնում են քաղաքական համագործակցություն, դա միած պահ կար, եթե կհիշեք, բայց հետո վերականգնվեց, ոչ մի բան չփոխվեց, բայց իրենք վերականգնեցին փոխհարաբերությունները Ադրբեջանի հետ։ Այս սա է ամենամեծ խնդիրը, որ անընդհատ, այսպես ասած, կարծես թե պարում են Ադրբեջանի երկի ներքո։ Գեղամ, ձեզ չի զարմացնում, որ Բաքուն և Մոսկվան շատ բարձր մակարդակով շփվում են և հայտարարությունները վկայում են շատ դրական մտնորդի մասին երկու երկրների միջև, և գոյություն ունի նաև Եռակողմ համաձայնություն Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև, որտեղ հենց հատուկ կետ կա գերիների փոխանակման վերաբերյալ։ Եվ այդ հարցը չի քննարկում այդ բարձր մակարդակի հանդիպումների ժամանակ։ Տեսեք, կա այդ անընդհատ Ռուսաստանի արտգործնախարարությունը հղում է անում այդ ձեռքբերված Եռակողմ պայմանավորվածություններին, բայց ըստ էության Եռակողմ պայմանավորվածությունների մեջ ամրագրված դրույթներից որևէ մեկը պրակտիկորեն քննարկման նյութ չի դառնում, ոչ միայն գերիների հարցը, Եռակողմ համաձայնությունների համաձայն մենք պետք է Արցախում լինեինք, այսինքն չպետք է լիներ հարձակումը, Եռակողմ հայտարարությունների համաձայն խաղապահները պետք է ապահովեին Արցախի ժողովրդի անվտանգությունը և հրադադարի ռեժիմի պահպանումը, ապահովել է, ոչ, փաստը կա, արձանագրված է, և ինչ եմ ուզում սրանով ասել, որ այո, այս պահին տեսնում ենք, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ զարգացնում է ռազմավարական հարաբերությունները, և որևէ ձևով հասցեական այդ հայտարություններում ամրագրված դրույթներին անդրադարձ չի կատարվում։ Միգուցե կա փակ դռների հետևում, որոնց մասին մենք չենք տեղեկանում, միգուցե քննարկվում է, համենայն դեպս ես նման տեղեկություն չունեմ։
ոչ էլ հարազատները։ Իսկ կարող եք միգուցե ավելին գիտեք դուք ասել, թե ինչ ընտրությամբ է կատարվել արցախցի պաշտոնյաների ձերբակալությունը, ինչու հենց նրանք։ Հարցին անդրադառնալիս նախ ասեմ, որ սեպտեմբերի 24-25, ու մի քիչ ավելի շուտ անթադ Արցախում այդ խոսակցությունը կար, որ կա ինչ-որ մի ցուցակ, որում ընդգրկված են մարդիկ, որոնք որ ձերբակալվելու են, եւ ամեն մարդ, չգիտեմ, մեկին մտցնում էր այդ ցուցականում, էր այդ ցուցակին, որովե հստակ բան չունենք, թե այդ ինչ ցուցակ է եւ ինչպես է։ Իսկ ով է շրջանառում այդ ինֆորմացիան։ Բերանացի է շրջանառում, այսինքն պետական որևէ հստակ, որ ադրբեջանցիները, ասենք Արցախի իշխանություններին ասած լինեին, նման կամ ցուցակ տրամադրած լիներ, այդպիսի բան չկա։ Խոսվում էր անթադ, որ կա ցուցակ, խոսվում էր, որ օրինակ իմ անունն էլ շրջանառվում, որ այդ ցուցակում կա, բայց մենք տեսանք, որ որոշների դեպքում, այո, ես հիշում եմ նաև այդ խոսակցությունը, որ 5 հոգու անուն հստակ էր նշվում, այդ թվում նաև նախկին նախագահների անունները, Ռուբեն Վարդանյանի անունը, նույն Դավիթ Բաբայանի անունը, բայց օրինակ նույն Դավիթ Իշխանյանի անունը չկար, կամ Դավիթ Մանուկյանի անունը չկար այդ խոսակցությունների մեջ։ Եվ օրինակ, երբ որ Ռուբեն Վարդանյանը Դավիթ Բաբայանի հետ մեկ օր առաջ հանձնվելուց առաջ մենք խոսել ենք, զրուցել ենք մեր եթերում, նա որոշել էր ինքը գնալ այդ քայլին, որովհետև պահանջ է ներկայացվել, որովհետև եթե փորձեն որոշակի մյուսներին էլ այդ պահանջը ներկայացրել, կոնկրետ Դավիթ Բաբայանի մասով պահանջը հետևյալն էր, եւ որքանով որ ես եմ ինֆորմացված, որ եթե ինքը չգնա ու չներկայանա, ապա ինչ որ անձնագրային ռեժիմ է մտցվելու, սկսելու են ավելի մեծ փակվելու է Լաչինի միջանցքը, անգամ մարդկանց արտահոսքի համար, եւ այս բոլոր հանգամանքները ի վերջո հաշվի առնելով Դավիթ Բաբայանը գնաց այդ քայլին։ Ռուսական երաշխիք եղել է, որ այդ մարդկանց չեն ձերբակալի։ Ներքին խոսակցություններին ես անմիջապես մասնակից չեմ եղել, բայց այդ էլ է եղել, որ այո, հույս եղել է, հա, միջև նաև վերջին պահը, որ այդ արդյունք չեն ձերբակալի։ Երևի այդ ռուսական կողմից։ Այո, երևի այդ հույսի կամ ինչ որ առումով վստահության վերջին հատիկը ջարդվել այն բանից հետո, երբ որ անցակետում Ռուբեն Վարդանյանին ձերբակալել եւ տարել է։ Դրանից հետո պարզ էր, որ առնվազն այն մարդկանց մասին, ու մասին այդ խոսքը գնում էր, այդ մարդկանց հետ լինելու է, այսինքն լավ, Ռուբեն Վարդանյանը, բայց բանակցություններ ամեն դեպքում տեղեկացված են, որ միշտ կային Արցախի ղեկավարման հետ, Արցախի կառավարման հետ որևէ առնչություն չի ունեցել, այդ մարդը վերջին ամիսներին էր հայտնվել Արցախում, հիմա այդ ցուցակում հայտնվելն է մի քիչ անհասկանալի, եւ հետո բոլոր պաշտոնյաները մի հոդվածով են կարծես դատապարտվում, չէ՞, նույն հոդվածով։ Չէ, տարբեր հոդվածներ են, ու կա հոդվածներ, որոնք կրկնվում են, բայց կան հոդվածներ, որ կոնկրետ, օրինակ Ռուբեն Վարդանյանի պարագայում, եթե չեմ սխալվում, կա ահաբեկչության ֆինանսավորում եւ այլ եւ այլ նման բաներ կա։ Այսինքն, եթե նայենք հոդվածները, որոշների դեպքում կրկնվող հոդվածներ կան, բայց կան նաեւ կոնկրետ անձի նկատմամբ հարուցված առանձնացված հոդվածներ։ Նո, հիմա չբացահայտենք, թե որը ինչ հոդվածով է, եւ այս ամեն ինչը նաեւ դա, որ ինչպես հայտնվեց ինքը այդ ցուցակում, խոսում է այն մասին, որ սրանք կամայական ձերբակալություններ են եւ կամայական դատավարություններ են, այսինքն ինչ որ մեկը չի, Իլհամ Ալիևը նստած հավանաբար կնոջ հետ որոշել է, թե օրինակ այս մեկին պետք է պահել, այն մեկին պետք է թողնել եւ այլ եւ այլ։ Ձեր կամ ներողություն ունեմ Վիգեն Վագիվ Խաչատրյանի մասով, եթե խոսենք Ռաշիդ Բեգլարանի մասով, եթե խոսենք, այս ցույց է տալիս ուղղակի քաղաքական հետապնդման, քաղաքական նպատակահարմարության հարցը, այդ որևէ իրավական process-ի մասին խոսք չկա։ Ռուսական ռազմական կոնտինգենտը չէր կարող դիմադրել, թե՞ չուզեց դիմադրել։ Ու ռազմական ուժի գնահատման տեսանկյունից ես հետևյալը կասեմ, որ անգամ 2020 թվականի նոյեմբերի դե գեներալի մակարդակով մարդ կար նստած Ստեպանակերտում, համաձայն եմ, բայց գիտեք, որը Բաքվի հետ անմիջական շփում ուներ, ես կարծում եմ, որ ռուս խաղապահների ներկայությունը Արցախում քաղաքական հեղինակության հաշվին էր, եւ ասենք, եթե զուտ վերցնենք քաղաքական հեղինակությունը, ունենք մի կողմ, ասենք, թե ռազմական գործողությունների ժամանակ եթե բախվեին, ինչպիսի արդյունք կլիներ, ես կարծում եմ, որ 2000 հոգանոց անձնակազմը եւ ունեցած խիստ ժամանակ ռազմամթերքով տեղում հարց չէր կարող լուծել, բայց
ինքը սկզբից եկավ, ունեցավ քաղաքական հեղինակություն, Արցախում ապրողների երաշխիք պաշտպան Այո, այսինքն ինքը ադրբեջանի աչքերում կամ ադրբեջանական կողմից այդ խաղապահները սկզբից ունեին այդ քաղաքական հեղինակությունը։ Պարզ օրինակ ասեմ, սկզբնական շրջանում ռուսական դրոշով BTR կամ չգիտեմ ինչ որ մի տեխնիկան, եթե մոտենում է ինչ որ մի խնդիր լուծելու, այդ զգաստությունը կար ադրբեջանցիների կողմից, այսինքն հարգվում էր կամ տեղ էին տալիս։ Հետո ամեն անգամ ինչ որ քայլ անելուց հետո, երբ որ տեսնում են, որ մարսվում է եւ դեկտեմբերի 12-ից սկսված շրջափակումը ընդհանրապես վերացրեց այդ քաղաքական հեղինակությունը, ուրեմն խաղապահների, եւ անպատժելիություն ստեղծեց ադրբեջանցիների կողմից, եւ դրան արդեն հաջորդեց ռազմական հարձակումը։ Ամեն դեպքում ես շարունակում եմ մնալ այն կարծիքի, որ անգամ այս պայմաններում ռուսական քաղաքական ղեկավարության միջամտությամբ հնարավոր էր շատ ավելի շուտ դադարեցնել ռազմական գործողությունները կամ ինչ-որ ձևով կանխել դրանք, բայց չկատարվեց, եւ այսօր, երբ որ ռուսական կողմից դե շրջափակումը չէր կասեցվում ռազմական, ինչու պետք է կասեցվի։ Դե ամեն դեպքում մեկը շրջափակումը տանում էր հենց ռազմական։ Մեկը դուք դա չեք զգում, որ փակել են, որ հետո ճնշեն։ Ես այդպես չեմ կարծում, ասեմ ինչի համար։ Ես շարունակում եմ այն կարծիքի մնալ, որ նույն ադրբեջանական Telegram ալիքներով տարածված տեսանյութ կար, հավանաբար տեսել եք այդ վայրի կատվի հետ կապված պատմությունը, եւ եթե հիմա էլ հա հետադարձ փորձում ենք վերլուծել, այդ տեսանյութի սցենարում գրվածը ադրբեջանական կողմի անոնսներ, այսպես ասած, եւ բոլոր գործողությունները եղան, բայց այդ տեսանյութում փայտ վերցնել եւ հարվածել կատվին, այսպես ասած, վայրի կատվին փոխակերպած ձեւով ասում չկար։ Եվ հավանաբար այն, որ արցախցիները շարունակում էին դիմադրել, դիմակայել եւ չգնալ հպատակեցման ճանապարհով, նրանց բերեց այն եզրահանգման, որ պետք է ուղղակի ռազմական ուժ կիրառել։